Այսօր Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին նշում է Տեառնընդառաջի օրը։ Հենց Տեառնընդառաջի օրը մենք տեղեկանում ենք ավետարանիշներից, Ղուկասի ավետարանից, որ նշում է 40-օրյա տիրոջ ընծայումը տաճարին։ Եվ ինչպես Սիմեոն ծերունին տիրոջ ընդառաջ գնալով գրկեց նրան և ասաց այս արձակիրքը ծառային ովտեր, նույնպես մենք բոլորս պետք է տիրոջ ընդառաջ գնանք։ Սա այս տոնը եւս մեկ անգամ առիթ է, որ մենք բոլորս այն գիտակցում ունենանք դեպի տիրոջը մոտենանք, որովհետեւ մեր կյանքը ավելի լուսավոր եւ բարոր դառնալու համար, որովհետեւ Տերը միշտ սպասում է մեզ, մենք պետք է ընդառաջ գնանք դեպի տիրոջը։ Այս է Տեառնընդառաջի բուն խորհուրդը։ Շատ եւ շատ քրիստոնեական տոներ ներամփոփել են իրենց մեջ մեր նախնի ազգային տոները, ի տարբերություն հեթանոսական շրջանի, որ կարծես չարքերին հերացնելու կամ գրակի պաշտամունքի այս երևույթների հետ կապելով ավելի մեզ տալիս է քրիստոնեական բացատրություն, այն է, որ գրակի միջոցով մենք կարողանում ենք տեսնել Քրիստոսի սերը առ դեպի մարդկություն եւ այն սերը, որ կարող է գրակի պես, հրի պես մաքրել մեր հոգիները, մեր սրտերը ամեն տեսակ մեղքից եւ պղծությունից։ Սիրելի երիտասարդներ, ողջունում եմ ձեզ եւ կխնդրեմ բոլորս միասնաբար հայրներ աղոթքը ասենք։ Մոտնյալ Տեր մեն Իսուս Քրիստոս, ամեն, հայր մեր, որ երկինս ես, Տեառնընդառաջի տոնի առիթով, ինչպես գիտեք, այսօր տոնն է Տեառնընդառաջը, այսինքն մթնյալ շրջանին գործում է այն օրենքը, որ մանուկ տղաները պետք է 40 կմրացած նվիրաբերվեին տաճարին, և այդպես էլ արվեց մեր Տերը Փոքրիկ Իսուս Քրիստոսի պարագային։ Նպատակը մեր միասին երիտասարդական շարժման միասնությունը եւս մեկ անգամ ցույց տալը, միասին այս տոնը նշելն է եւ նաեւ հասարակությանը տեղեկացնելը տոնի մասին։ Բաժանել ենք դրուցիկներ այստեղ գալուց եւ ընդհանրապես երեխեքին բաժանել ենք, որ իրանք մնացած մեր հասարակությանը տեղեկացրել են այդ փոքր բացիկներով, թե ինչ է իրենից ներկայացնում Տեառնընդառաջը։ Պետք է ակցիային մասնակցի մոտ 1000-1200 երիտասարդ։